իսկ նման ձևը ցավոք սրտի կամ բարեբախտաբար մենք պետք է գնահատենք այսպես նման հավաքը նման վայրում նման ձևով դա Հայաստանի Հանրապետության օրենքների խախտում է դա համար է եկել հա բավական ոստիկանի փունքը է կարծում եմ մեզ պարզաբանեք որ մենք ինչ օրենքի խախտում ենք մարանն է պալիցը որպես մտավորական չէ ինքը որ դրան դեռ չի հասել եկել է ասում է որ ձեր հավաքն է ստեղան օրինական դա ոստիկանությունը պիտի հայտարարի հավաքը դուք ունեք իրավունք Չէ դուք իմանալու եք քաղաքական ձևերով լուծել։ Քրեմ, միրոպե դուք ո՞վ եք, նա ներկայացրեք, որպես ոստիկանական աշխատակից եք եկել, հայտնեք մեզ այդ մասին։ Հա, ոստիկան եք դուք, հա։ Ո՞վ եք եկել։ Դուք ո՞վ եք, նա ներկայացրեք։ Ես Երևանցի եմ, աղջիկ ջան, միրոպե։ Դուք Երևանցի։ Ես Երևանցի եմ, ու Երևանի մասին ավելի շատ հոգս ունեմ։ Հաստատաբար դուք եկեք մեր իրավունքներով, հետո երբեք չի խոսեք։ Ես ուզում եմ, միրոպե, միրոպե։ Ասեք Քանի կարեկան եք դուք։ Ինչ կարևոր է քան կապունի։ Կապունի։ Գոնե։ Համենայն դեպս ես դիտեմ իմ իրավունքը։ Ես քեզ քաղաքական մասին ով կարող է ինձ հետ։ Դե քույրը դեք ուրեմն ես որպես Երևանցի միտքը ֆարտայի։ Արա Երնջակյան։ Պաշտոնը։ Կամերային թատրոնի ղեկավարստական ղեկավար։ Ձեր մարտիկը։ Կապունի լուրջ ձեռքը։ Միալտա միոջա։ Միրոդը։ Դուք եկել եք մեզ խորհուրդ եք տալիս։ Համանդրական իրավունքների մասին ասել։ Իսկ ինչի՞ չէ։ Իսկ ոչինչ ես ոչինչ Երևանի գործիչ չունեմ ներկայացումները շատ սիրված են բայց աշխատեք իրեալ կյանքում համապատասխանեցնել ֆորտներ եկեք ձեր դե դուք եք մեզ խորհուրդ եք տալիս մենք փոխել ենք խորհուրդը մնացեք թատրոնով զբաղվեք որը իր գործը բեշակը թողած եկելա պաշտպանում է իր հանրային գոտին ուզում եք ձեր քաղաքապետի ինչ որ կապերի կախվածությունների պատճառով այստեղից հանեք լարեք հետո գնաք իրա թույլտակ ես ձեզ թույլ կդ ի՞նչ ձևա ես չգիտեմ եկեք չգիտեմ Ուրեմն պաստորի մահապներին մահապներով Ձեր այցի նպատակը ո՞րն է։ Ասեք, այո, ձեր այցի նպատակը։ Ես բացատրում եմ շատ հասարակ մի բան, պարզվան։ Հիմա կարող ապա ինձ ինչու մի բան դուր չի գալիս այս քաղաքում։ Ես իրավունք ունեմ ձեր ցարտիկով դուրս գանք, ասենք թե Մաշտոցի փողոցը կանգնեցնեմ։ Երթևեկությունը ամբողջը խառնվի եւ այլն, բայց ես իմ իրավունքներս պաշտպանում եմ։ Դուք եք իրավաբանը ինքը ձեզ կպատասխանի։ Դուք հիմա եկել եք հատուկ նպատակով, կարում ենք ասել ձեր այցի այս նպատակը։ Լավ չեք լսում, որտեւ 5 անգամ ես հարցը տալիս եմ, ինչի՞ պատասխանում։ Խնդրում եմ, ասեք ձեր այցի նպատակը կոնկրետ։ Ո՞րն է ձեր այցի նպատակը։ Շատ պարզ ու հասարակ։ Ես համոզված եմ, որ կան հազար ուրիշ ձևեր։ Մենք ձեր համոզմունքներին չենք ուզում անդրադառնալ։ Եկեք որ մեզ խորուք չէ։ Հրապարակային բողոքը չէ։ Բայց ինչի՞ եք։ Հրապարակային դեմ հորատական մարդու կամքի շահի արտահայտման ձևերը չեք ընդունում։ Ինչպես Լևոն Իգիցյանը։ Որ ասում եմ, հատ ամագ ունեցեք, հետո եկեք բան ասեք, բայց որ ես գինեկոլոգը գլխավոր Հայաստանի ասում է, որ ինձ պետք չի բուծիկներ, ինձ պետք է առողջ միջավայր ու այգի։ Այդ մարդուն չեք լսում։ Քաղաքապետի պատը բետոնա պատված ամենակ իրան գովերքող մարդկանցով։ Պարոն Երնջակյան, տվեք, ձեզ խորհուրդ տալու, որպես ձեր կարծեր։ Այդ դեպքում դուք ձեզ խորհուրդ տալու Պարոն Երնջակյան, ժամանակն է, մտահորականը պետք է քննադատի, երբ որ սկզբունքը ոտնա արվել է, եւ սկզբունքը։ Եթե դուք կարող եք մի հատ լսեք, նորմալ է։ Էնպես արեք, չմտածենք, որ ինչ որ ձեզ են հարակուսի մետրեր տվել։ Պեչի, պեչի։ Դու քանի գնում ես լեկտիանում ես ես չեմ գնում լեկտիանում ես չեմ գնում ես չէ պարոն Երջանկյան պարոն Երջանկյան մեր քաղաքում մեր քաղաքում տարբեր ակցիաներ են եղել որևիցե ակցիայ դուք չեք եկել այսօր ձեր բանը այսպիսի ակցիայի շատ մեծ բազմակազմերի տեղի կտան խնդրում եմ հիմա հայտնեք ի՞նչ նպատակով եք այցելել այս տարածք խնդրում եմ հայտնեք ի՞նչ է մի քանի անգամ ասեք լսում եք պարզապես սովորական ցավ կա այո Այս բուտիկները շատ բարձր ասեմ, բուտիկները Աբովյան փողոցի վրա են։
Ես պատավորություն եք ողում։ Հերացի, հերացի։